Հարգելի հետևորդներ, ոստիկանությունում Բիրտուժ է կիրառում ճանապարհապակաս բնակիչների նկատմամբ, այստեղ նկատում ենք հաշմանդամ մարդիկ, կանանց նույնպես հրում են. Ճանապարհը փակածների մեջ կա նաև հաշմանդամ բնակիչ. Վարշապետի ասեն ուրիշ անունով է դիմում։ Կա պարոն վարշապետու ասեն։ Քաղաքացի Կարծիկն է պարոն ոստիկան։ Կարծիկը տենց Կարծիկ չեն արտահայտ։ Հիմա ի՞նչ եք անելու։ Վարշապետ, ասվի անօրինական գործողություն։ Ի՞նչն անօրինական, այ ցավը տա։